Սիրելի աշակերտներ, ձեզ հանձնարարված էր 20-րդ դարի մեծանուն բանաստեղծ, մտավորական, գիտնական Պաուլ Սևակի կյանքը և ստեղծագործական ուղին ներկայացնող սայք աշխարհ պատրաստել և այժմ ուզում եմ դուք դա ներկայացնել մեր ուշադրությանը, ուշադիր եղեք, սիրելի սովորողներ, որովհետև աշխատանքին հաջորդելու է ամփոփում, ինչպես նաև քույզի միջոցով ձեր ընդհանուր իմացությունը գրողի կյանքի և ստեղծագործության մասին կկարողանաք արտահայտել։ Այժմ ուշադիր լսում եմ ձեր ընկերներին։ Իրեն, մոտեցիր, ներկայացրեք ինչ ես պատրաստել, Պարսելակի կյանքի և ստեղծագործությունները և կատարել փոքրիկ ուսումնասիրություն։ Պարի Ռաֆայելի Ղազարյանը ծնվել է 1924 թվականի հունվարի 24-ին Արարատի շրջանի Չանախչի այժմ Զանգակատուն գյուղում։ Նրա արմատները սերում են պատմական Հայաստանի Սալմաս խավարից, որտեղից նրա ծնողները Ռաֆայելն ու Նահասը գաղթակ ու բնակություն էին հաստատել այս գյուղում։ Պարույրը նրանց միակ զավակն էր, ում տվել էին իրենց ողջ սերն ու հոգատարությունը։ Դեռվաղ մանկությունից Պարույրն աչքի էր ընկնում իր տարօրինակ թվացող սիրով դեպի գիրքը, գիտնի ու գիտելիքը։ Գյուղում նրա մասին զարմանքով էին խոսում։ Նա կարող էր ժամերով կարդալ մոռանալով ուտելու կամ հանգստի մասին։ Գիրքը նրա ձեռքին էր նույնիսկ անասուններին արարծելուց կամ դաշտում աշխատելուց։ Գյուղացիները նույնիսկ կատակում են, թե Պարույրը դժվել է, քանի որ նրան կարելի էր տեսնել գիշերները լուսնի լույսի տակ կամ ճրագի աղոտ լույսի տակ կարդալիս։ Այդ տարիներին էլ նա կլանում էր ամեն ինչ ժողովրդական հեքիաթներից մինչև համաշխարհային դասականներ։ Ուսումը երկրական ուղի։ 1940 թվականին Պարույրը գերազանցությամբ ավարտում է դպրոցն ու ընդունվում Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետ։ Նրա տաղանդն այնքան ակնհայտ էր, որ արդեն երկրորդ կուրսում նրա բանաստեղծությունները տպագրվում էին։ Հենց այս տարիներին տեղի ունեցավ մի կարևոր իրադարձություն։ Գրականագետ և նրա ուսուցիչ Ռուբեն Ղազարյանը կարդալով երիտասարդի գործերը հասկացավ, որ Ղազարյան ազգանունը չափազանց սովորական է նրա հզոր ձայնի համար։ Նա առաջարկեց Սևակ կեղծանունը։ Ի հիշատակ 1915 թվականին նահատակ բանաստեղծ Ռուբեն Սևակին։ Պարույրն ընդունեց այն դառնալով ազգային հիշողություն կրող ու շարունակող։ Եղեցի լույս։ Այս ժողովածուն Սևակի փիլիսոփայական կտակն է։ Գիրքը սկսվում է նորօրյա աղոթքով, որտեղ նա դիմում է Աստծուն կամ տիեզերքին, խնդրելով մարդկանց հոգիներից հանել կեղծիքն ու չարությունը։ Նրա կարգախոսն է լինել մարդ աղբի մեջ, այսինքն լինել բաց, ազնիվ և անդիմակ։ Հետաքրքիր է իմանալ, որ նրա գյուղը Չանախչին վերանվանվեց Զանգակատուն հենց նրա պոեմի շնորհիվ։ Շատ բարի, ինչ հարց ունենք Իրենին։ Ինչ հարցնակից այս պահին, որ կարող եք ուղղել Իրենին։ Տեսնում եմ, որը որց։ Լավ, շնորհակալություն եղեք։ Անգլերենի Զանգակատուն պոեմի ծնունդը և խորհուրդը անգլերենի Զանգակատունը հայ պոեզիայի գրողոցներից է, որը նվիրված է Կոմիտաս վարդապետի կյանքին ու գործին, սակայն սա միայն մեկ անհատի պատմություն չէ, այլ հայ ժողովրդի ճակատագրի գեղարվեստական մանրամորումը։ Սևակը պոեմի վրա աշխատել է երկար տարիներ, իր ողջ գիտակցական կյանքին գրելով Կոմիտասի կերպարը։ Պոեմը բաղկացած է 6 մասից, որոնք հեղինակն անվանել է համազանգեր, իսկ դրանք իրենց հերթին բաժանվում են ղողանջների։ Այս կառուցվածքը հնարավորություն տվեց հեղինակին ներկայացնել ազգային պատմության տարբեր փուլերը, ծնունդից մինչև ողբերգություն և վերածնունդ։ Պոեմի առաջին համազանգերը Բայկալիսի համազանգ ներկայացնում է Կոմիտասի ծնունդը, Եվրոպյան ջերմանում ընդունվելը և վարդապետ օծելը։ Սա հոգևոր զարթոնքի սկիզբն է։ Այզվագալի համազանգ Կոմիտասը շրջում է գյուղերով, լսում ջրվորի ողակորիզի երգը, նա խնդրում է հավաքում է հայ երգի բնիկ ու մաքուր ձայները։ Միջօրեի համազանգ հայ երգի գրողացման շրջանն է, Սևակը պատկերում է ազգային ծեսերը, հարսանիքները և տոները, որում Կոմիտասը գրածում է արվեստի։ Ծաղարող համազանգ Կոմիտասյան երգը նվաճում է աշխարհը,
դիմադրեցված է խորհրդային տարիներին։ Իշխանությունները ցանկանում էին նրան թափել Երևանում, բայց ժողովրդի կամքով եւ հարազատների կողմամբ նա հողինակցվեց իր ծննդավայրում Զանգակատանը Շնորհակալություն, ասել։ Յուրաքանչյուր շատ աշխատանքեր ներկայացրել, մի թեմային է վերաբերում աշխատանքը, բայց ամեն մեկը եկեք ասել, որ ինքնատիպ է, գիրովի է ներկայացված եւ կարծես թե ամբողջական պատկերացում տվել մեզ բոլորիս, Պարուս Սևակ գրողի, Պարուս Սևակ մարդու կյանքի եւ ստեղծագործական լուծու մասին։ Այժմ ուզում եմ մենք մի այսպիսի առաջադրանքով հաստատենք մեր սովորած այս դասի շրջանակում, որի համար խնդրում եմ բացել ձեր հեռախոսները։ Ամփոփումը իրականացնենք քույզի միջոցով։ Չորսանք արդեն միացել են։ Մյուսներն էլ